Ամեն։ Ողջունում եմ նորից ձեզ սիրելիներս։ Այսօր այս Կիրակնորիա ծառայությանը Հալելույա։ Եվ ցանկանում եմ կիսել մի շատ հետաքրքիր թեմայի վերաբերյալ ձեր հետ, որ Աստված դրել է իմ սրտի մեջ։ Կարելի է ասել շատ կարևոր եւ շատ հետաքրքիր բանի մասին եմ խոսում, որ շատ կարևոր է քրիստոնյայի համար, իր քրիստոնեական կյանքի ընթացքի համար։ Ամեն, ուղղակի խնդրում եմ, մոռացիր ամեն կենցաղային քո խնդրումը։ Մոռացիր քո ամեն իրավիճակդ։ Ուղղակի ամբողջապես հանձնվիր Սուրբ Հոգուն, ինչ որ հիմա քեզ հետ խոսելու է։ Ամեն։ Ցանկանում եմ այսօր ձեր հետ կիսվել վստահության մասին։ Վստահություն առ Աստված։ Եվ հենց այդպես էլ ես վերնագրել եմ այսօր իմ քարոզը վստահություն։ Ամեն։ Մենք որպես վերստին ծնված քրիստոնյաներ պետք է գիտակցենք, ում ենք վստահում։ Երբ որ ուսումնասիրում ես Աստծո խոսքը, Աստվածաշունչը, կարող ես տեսնել շատ աստվածաշնչյան հերոսներ, որոնք իրենց ցանկացած իրավիճակում, չնայելով ինչ է ցույց տալիս իրավիճակը, թե ինչ է թելադրում ֆիզիկական աշխարհը, ամբողջապես վստահում էին Աստծուն։ Նույնն էլ մենք ցանկացած իրավիճակում մեր կյանքում, ինչպիսի իրավիճակ էլ որ լինի, կապ չունի, մենք պետք է մեր վստահություն լինի միայն առ Աստված։ Ամեն։ Եթե իմ հետ համաձայն ես, ասա ամեն նստածը տեղը։ Հալելույա։ Վստահենք այն Աստծուն, որ ստեղծել է երկինքն ու երկիրը։ Վստահում ենք այն Աստծուն, որ ամեն իրավիճակ իր հսկողության տակ է։ Իսկ ամեն իրավիճակի մեջ կասեմ քեզ սիրելիս, հենց այդ քո իրավիճակն է նույնպես Աստծո հսկողության տակ է։ Ուղղակի վստահիր Աստծուն։ Ամեն։ Եկեք նայենք մի քանի աստվածաշնչյան հերոսների պատմություններից, թե նրանք ինչպես էին իրենց վստահությունը առ Աստված դրել եւ ամբողջապես վստահում էին Աստծուն։ Հալելույա։ Եկեք նայենք Հեսուի եւ Քաղեբի օրինակը։ Ես ձեր համար կընթերցեմ Թվոց 13-րդ գլուխից 28-րդ խոսքից։ Այս գլխում գլուխը եթե դուք կընթերցեք գլուխը կտեսնեք թե ինչ է ասվում։ Ասում է որ Մովսեսը եւ ժողովուրդը 10 լրտեսնել ուղարկել էին Հորդանանի այն մյուս կողմը այն երկիրը, որ Աստված խոստացել էր իրենց տալ Իսրայելին, խոստմունքի երկիր լրտեսելու։ Եվ նայեք 28-րդ խոսքից այսպես է գրված. Եվ պատմեցին նրան եւ ասեցին. մեզ ուղարկած երկիրը գնացինք եւ իրավ, որ կաթ ու մեղր էր բխում նա, եւ նրա պտուղը սա է. միայն թե այն երկրի մեջ բնակվող ժողովուրդը զորավոր են եւ քաղաքները պարսպավոր եւ խիստ մեծ են։ Եվ այնտեղ ենակի որկանցը տեսան եւ ասում են ինչպեսի ազգի մարդկանց այնտեղ հանդիպեցին։ Այսինքն գնացին այդտեղ 10 լրտեսները տեսան այնտեղ հսկա մարդիկ, ով են ապրում, որոնք հսկաներ էին։ Այնտեղ կային մեծ քաղաքներ, որոնք մեծ պարսպատված էին, եւ բնութագրվում է այս գլխի մեջ, որ այնտեղ պտուղը իրոք շատ մեծ էր, այսինքն բնութագրում է, որ այնտեղ խաղողի ողկյուզը նրանք երկուսով էին բարձրացնում, այսինքն այնքան մեծ էր։ Բայց ամենակարևորը ես ուզում ձեր ուշադրությունը դարձնեմ նրա վրա, որ այդ 10-ից 8 հոգին բռնվել էին վախով, կարելի այսպես ասել։ Եվ Մովսեսին եւ ժողովրդին ներկայացնում են այս բոլորը եւ ասում են, ահա այդ երկիրը իրոք դա այդպիսի երկիր է, ինչպես Աստված նկարագրել էր։ Այնտեղ կաթ ու մեղր է բխում։ Բայց կասեմ քեզ ելիս, որ այդ 8-ի մոտ վախը ավելի շատ էր գերակշռում, որի պատճառով հենց այդ 8 հոգին իրենց վստահությունը կորցրել էին առ Աստված։ Վստահությունը կորցրել են Աստծո այն խոսքի հանդեպ, որ Աստված խոստացել էր, որ այդ երկիրը ես ձեզ եմ տալու։
Հալելույա։ Իսկ Հեսու եւ Քաղեբը նույնպես այդ 10-ի մեջ էին։ Եվ նրանք էլ են իրենց նույն ֆիզիկական աչքերով տեսել այդ նույն քաղաքները, այդ նույն հսկաներին, բայց նրանք ինչ էին ասում. այո, մենք տեսել ենք դա, բայց նրանք ամբողջապես վստահում էին Աստծուն եւ Աստծո խոսքին։ Հալելույա։ Վստահում էին Աստծո խոսքի, որ Աստված խոսացել էր այդ խոստմունքի երկրի համար։ Նույնպես մեր կյանքում կարող են լինել, կամ կասեմ, կարող է դու այդպես իրավիճակի մեջ ես, որ դու քո ֆիզիկական աչքերով, կամ իրավիճակը այնպես է թելադրում, որ դու քո աչքերով տեսածից վախենում ես։ Բայց եթե դու Աստծուց ունես խոսք այդ իրավիճակի համար, եթե Աստված խոսացել է այդ պահի համար, դու քո ամբողջ վստահություն դիր Աստծո վրա եւ այն կկատարվի։ Հալելույա։ Պետք չի վախենալ։ Վախը նույնպես հավատք է, կասեմ քեզ։ Եվ մենք որպես վերստին ծնված քրիստոնյաներ պետք է որոշում կայացնենք, ում ենք հավատում, վախին թե Աստծուն։ Ամեն։ Խորհիր դրա մասին։ Ում հետևից ես գնում, դու վախի հետևից ես գնում, թե Հիսուսի հետևից ես գնում։ Հալելույա։ Ամեն։ Իսկ այդպիսի իրադարձությունների ժամանակ, ինչը մեզ Աստվածաշունչը սովորացնում, Թեսաղոնիկեցիների գրքում գրվում է, Պողոս առաքյալն ասում է, անդադար աղոթք արա։ Ես կասեմ եւ կավելացնեմ քեզ համար, այդ իրավիճակիդ համար դու անդադար աղոթք արա։ Եվ Աստված այն կփոխի այդ իրավիճակը, անհնարինը կսարքի հնարավոր։ Գերբնական ձևի փոփոխություն կլինի, ուղղակի դու վստահի Աստծուն։ Ուղղակի վստահի Աստծուն այդ իրավիճակիդ համար եւ անդադար աղոթք արա, եւ դու քո ֆիզիկական աչքերով դա կտեսնես։ Աղոթիր այնքան, մինչեւ դու քո ֆիզիկական աչքերով դա կտեսնես։ Հալելույա։ Փառք Աստծուն, որովհետեւ եթե Աստծուց խոսք ունես այդ իրավիճակի համար դու սիրելիս, այն փոխվելու է։ Աստված մարդ չի, որ ասի եւ փոշմանի։ Եթե ասել այն կկատարվի Աստծո որոշված ճիշտ ժամանակին։ Հալելույա։ Հալելույա, եկեք նայենք Դավիթի օրինակը, ամեն, եկեք գնանք առաջի թագավորաց գիրք, առաջի թագավորաց 17-րդ գլուխ, այս գլուխ ուսումնասիրելով կարող ես դու տեսնել, որ փղշտացիները եկե եւ ցանկանում էին պատերազմել Իսրայելի դեմ, փղշտացիները այս կողմներին հավաքվել, փղշտացիների զորքը, Իսրայելի զորքը մյուս կողմներ հավաքվել։ Ես ձեր համար կընթերցեմ 4-րդ խոսքը։ Եվ միջամարտիկ էր դուրս եկել փղշտացիների բանակից անունը Գողիաթ, Գեթացի, բարձրությունը 1 կանգուն եւ 1 թիզ, նրա գլխին կար մի պղնձի սաղավար եւ նա մի 50 զրահ էր հագած եւ նրա զրահի ծանրությունը 5000 սկիվ պղինձ էր։ Նայեք, այստեղ ասում է այս խոսքում, որ Գողիաթը դուրս էր եկել մի հսկա, մոտավոր նրա հասակը 3 մետրի չափ էր, եթե մենք նայում ենք Աստվածաշնչյան այս չափադրության միջոցով, կարծեմ մոտ 3 մետրի չափ հսկա դուրս էր եկել եւ նախատում էր ամբողջ Իսրայելին։ Այսինքն ես կարող եմ ասել այսպես, Գողիաթը դուրս էր եկել եւ 40 օր վախի սեմինար էր անցկացնում Իսրայելի համար եւ ամբողջ Իսրայելի բանակը վախով բռնկվել էր։ Ամեն։ Եվ ես կարդամ 26-րդ խոսքը նույն գլխի։ Եվ Դավիթը խոսեց իր մոտ եղող մարդկանց հետ եւ ասեց. Ինչ կանեն այն մարդին, որ այս փղշտացին մերսնե եւ Իսրայելի նախատիկը վեր առնե, որովհետեւ այս անթլպատ փղշտացին ով է, որ կենթանու Աստծո զորքին նախատում է։ Հալելույա։ Նույնն էլ դու քո իրավիճակում կարող ես ասես, ինչպես այստեղ է ասում, ես շատ իմ դուրը գալիս այստեղ Դավիթի այդ խոսքը, ով է այս անթլպատ փղշտացին, որ եկել է Աստծո զորքին է նախատում։ Դու կարող ես կանգնել այս այդ իրավիճակի ասես, ով ես դու, որ եկել ես ինձ նախատում ես։ Ես գնված եմ Հիսուսի սուրբ արյունով։ Եվ Հիսուս իր քարոզների մեջ ասում է գնա, ես ամեն օր քեզ հետ եմ։ Ես կասեմ քեզ այդ իրավիճակում, որ քո համար անփոփոխելի է թվում, անլուծելի է թվում, Հիսուսը նույնպես այդ իրավիճակում քեզ հետ է։ Ամեն։ Եվ 45-րդ խոսքը նույն գլխի։ Եվ Դավիթը ասեց փղշտացին.
լուսերով, նիզակով եւ եղարդով ես գալիս ինձ վրա, բայց ես եկել եմ քեզ վրա զորաս Տիրոջ Իսրայելի զորքերի Աստծո անունով, որին որ դու նախատեցիր։ Եվ ինչ եղավ։ Դավիթը մի փոքր քարով, բայց Աստծո զորությունով տապալեց այդ 3 մետրանոց հսկային։ Ամեն։ Մենք պետք է որոշում կայացնենք, ում ենք հավատում։ Ամեն։ Չվախենանք, վերցնենք այն խոսքը, որ Աստված խոսացել է մեր կյանքում, եւ տապալենք մեր կյանքի մեջ այդ եկած գողիաթներին։ Ես հաստատ եւ համոզված կարող եմ ասել քեզ, դու կարող ես Հիսուս Քրիստոսով այդ գողիաթին տապալել։ Եվ Աստծո զորությունը, որը տապալել է Դավիթի ժամանակ գողիաթին, կտապալի նաեւ այս ժամանակ քո կյանքում առաջացած այդ գողիաթին։ Եբրայեցիս 13:8-ում ասում է Հիսուսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Հալելույա, շնորհակալություն քեզ Հիսուս ջան։ Հալելույա։ Ամեն իրավիճակում մեր վստահությունը պետք է Աստված լինի։ Շատ ժամանակ մենք փորձում ենք այդ իրավիճակները մեր մտածելակերպով կամ մեր հնարավորություններով կամ մեր ծանոթության միջոցներով լուծել կամ դուրս գալ այդ իրավիճակից, բայց չի ստացվում։ Ես այդ ժամանակ շատ ժամանակ ասում եմ, մենք թույլ չենք տալի Աստծուն գործել, կամ ասեմ այսպես ավելին, շատ ժամանակ մենք մեր մտածելակերպով եւ մեր հասկացողությամբ Աստծուց առաջ ենք անցնում։ Եվ հետո ամեն ինչ ոչ մի բան չստացվելով, նորից գալիս ենք Աստծո առջև եւ ասում ենք, Հայր ջան, եկել ենք քեզ մոտ։ Ամեն, բայց ես հորդորեմ քեզ, որ նախորոք գնաս հոր մոտ։ Մենք ունենք երկնքում Հայր, երկնային Հայր, այն Հայրը, որ տիեզերքի եւ երկրի արարիչն է, այն Հայրը, որ ստեղծել է ամեն ինչ։ Եվ Գաղաթացիս 4:6 խոսքում ասում է, դու կարող ես մոտենալ ինձ որպես հարազատ Հայր, Աբա Հայր։ Ապա ինչու մենք չվստահենք Հորը, այլ վստահենք ինչ որ նյութական կամ ինչ որ աշխարհիկ արժեքավոր բաների։ Հալելույա։ Դա համար վստահիր Աստծուն, այն Աստծուն, որ ստեղծել է ամեն ինչ, այն Աստծուն, որ ստեղծել է ինձ եւ քեզ, այն Աստծուն, որ ամեն իրավիճակ, ամեն փորձություն, որի մեջ որ մենք գտնվում ենք, նրա հսկողության տակ է։ Հալելույա։ Եկեք ընթերցենք 2 Կորինթացիս 3 գլուխը։ Չորրորդ խոսքից։ Եվ այսպիսի վստահություն ունենք առ Աստված Քրիստոսի ձեռովը, ոչ թե մենք մեզանից բավական ենք մի բան միտք անելու, ինչպես մեզանից, այլ մեր բավական լինելը Աստվածանից է։ Այստեղ Պողոս առաքյալը մեզ սովորեցնում է, որ շատ ժամանակ մենք մեր մտածելակերպով ենք ցանկանում դուրս գալ այդ իրավիճակից։ Բայց Աստված կարող է ավելի բավականորեն մեզ հանել այդ իրավիճակից, երբ որ մենք վստահում ենք նրան։ Հալելույա։ Ասա ամեն։ Հալելույա։ Գնանք Եբրայեցիս թուղթ։ Եբրայեցիս 10-րդ գլուխ։ Եբրայեցիս 10-րդ գլուխ 35-րդ խոսք։ Ուրեմն դեմի գցիր ձեր վստահությունը, որը մեծ վարձքի հատուցում ունի։ Հալելույա։ Եբրայեցիս գրքի հեղինակը այս խոսքում ասում է, քո վստահությունը առ Աստված մեծ վարձք ունի։ Հալելույա։ Իսկ հիմա դու կարող ես հարց տաս ինքդ քեզ, կամ հարց ես բարձրացնում մեջդ։ Իսկ ինչ վարձքի մասին է խոսքը։ Ես այսպիսի իրավիճակում աներանելի իրավիճակի մեջ եմ գտնվում։ Եվ ես կասեմ քեզ սիրելիս, կան վարձքեր երկնքում, որ ավելի շատ մեծ եւ ավելի շատ արժեքավոր են, քան թե այս երկրի վրա եղած վարձքերը։ Կան այնպիսի վարձքեր, որ մեզ սպասվում է երկնքում, որ դու չես կարող ոչ մի ձև համեմատել այս երկրի վրա եղած վարձքերի հետ։ Ուղղակի դու հավատա խոսքին, որ Աստվածաշունչի մեջ գրված է, որ ասում է քո վստահությունը առ Աստված մեծ վարձքի հատուցում ունի։ Ուրեմն ամբողջ վստահություն առ Աստված թող լինի։ Ոչ թե մարդ, այլ դեպի Աստված։ Հալելույա։
Եվ դու դուրս կգաս այդ վիճակից։ Հալելույա։ Եսայի 31-րդ գլուխ առաջի խոսք։ Իմ ամենասիրած մարգարեներից մեկը Եսային իրոք։ Եկեք բացենք 31-րդ գլուխը։ Տեսնենք ինչ է խոսում նա մեզ համար վստահության մասին։ Աստվածաշունչ մի խոսք կա գրված, մի բառ, այսպես կարելի է ասել, որ կարելի ասել շատ զարհուրալի բառ է, վայ բառը, որ հին ուխտում էլ օգտագործում, Հիսուսն էլ է շատ ժամանակ օգտագործում։ Հիսուս շատ ժամանակ ասում է վայ նրանց։ Եվ այստեղ 31-րդ խոսքի գլխի առաջին խոսքն եմ ուզում ընթերցել։ Նայեք ինչ է գրում այստեղ Եսայիան. վայ նրանց, որ իջնում են Եգիպտոս օգնության համար, եւ ձիերի են ապավինում եւ կառքերի են վստահում, որ շատ են, եւ ձիավորների, որ խիստ զորավոր են, եւ չեն ապավինում Իսրայելի Սուրբին եւ Տիրոջը չեն խնդրում։ Հալելույա։ Նայեք ինչ այստեղ այսօր խոսքը մեզ սովորեցնում է, որ ինչ որ դժվարությունների եթե հանդիպես կամ ինչ որ փորձությունների մեջ էլ ընկնես, մի գնա քո հին կյանքը, ինչպես այստեղ ասում է, վայ նրանց, որ Իսրայելը հիշում էր Եգիպտոսը եւ գնում էր Եգիպտոսի ձիերին, մի գնա քո հին կյանքի մեջ հիշիր հին կյանքդ, այսինքն այն ոչ ապաշխարած կյանքդ։ Ամեն։ Հալելույա։ Բայց Աստծո խոսքը տեսնում ենք ինչ է պատվիրում այստեղ մեզ։ Ապավինիր Աստծուն եւ Տիրոջը խնդրիր։ Իսկ Մատթեոսի մեջ ասում է ով որ խնդրի կտրվի նրան։ Ամբողջությամբ ապավինիր Աստծուն եւ ամբողջությամբ քո ամբողջ սրտով խնդրիր Աստծուն։ Հալելույա եւ Աստված կպատասխանի։ Փառք Աստծուն։ Առակաց 3-րդ գլուխ 5-րդ խոսք։ Տիրոջը ապավինիր քո բոլոր սրտովը եւ քո հասկացողությանը մի վստահիր։ Շատ հիանալի եւ շատ խիստ խոսք է գրված այստեղ։ Այստեղ Աստծո խոսքը նույնպես մեզ սովորեցնում է, որ ամբողջ սրտով իրեն ապավինենք եւ մեր հասկացողությանը չվստահենք։ Ամեն շատ ժամանակ իրոք մենք վստահում ենք մեր հասկացողությանը եւ շարժվում ենք այն ինչ որ մեր միտքն է թելադրում եւ չենք շարժում այն ձևով ինչ որ հոգին է թելադրում որ բնակվում է մեր մեջ այն սուրբ հոգին որ մեր մեջ է բնակվում բայց Աստծո խոսքը մեզ ասում է ապավինիր դրան եւ քո հասկացողությանը մի վստահիր ես կասեմ այսպես եթե շատ ես քո հասկացողությանը վստահում գալիս է հպարտություն որը դեմ է քրիստոնեությանը կարելի ասել որը կարող եմ ասել տապալում է քրիստոնեան եւ ծապալում է քրիստոնեայի ծառայությունը հալելույա ուղղակի ամբողջությամբ ապավինիր Տիրոջը ամեն հալելույա եւ վերջում ցանկանում եմ ընթերցել նույնպես Առակաց գրքուց մի տեղ եւ կհրճակենք այս խոսքը մեր կյանքերի վրա եւ հետո աղոթենք իրոք որ ավելի կարողանանք վստահենք ամեն իրավիճակում կապ չունենալով ինչ իրավիճակի մեջ ես դու կապ չունենալով աշխարհը ինչա թելադրում այդ իրավիճակի վրա կարող է դու ունես ֆիզիկական տկարություն ուղղակի ու խնդրեմ ուշադիր լսիր կապ չունի թե բժշկությունը ինչա խոսում դու ամբողջապես վստահիր այն խոսքին թե Աստված ինչա խոսած այդ քո համար այդ քո տկարության համար դու կարող ես ֆիզիկապես կանգնես այդ տկարության մեջ Հիսուս Քրիստոսով որովհետև նա իր սուրբ արյունը Գողգոթայի խաչից թափել է հատուկ որ ես ու դու բժշկված լինենք հալելույա Առակաց 14-րդ գլուխ 26-րդ խոսք Տիրոջ վախումը զորեղ վստահություն կա եւ նրա որկանց համար ապավեմ պետք է լինի հալելույա խոսքը ասում է Տիրոջ վախումը հզոր մեծ վստահություն կա եթե ես ու դու լցված ենք Տիրոջ երկյուղով մենք կվստահենք ավելի շատ Աստծուն ամեն մենք հետ կկանգնենք շատ բաներից որ Աստծո աչքերի առջև հաճելի չեն
Եվ քայլենք այնպես, ինչպես մեզ Աստծո խոսքն է սովորեցնում, ինչպես մեզ Հիսուսն է սովորեցնում։ Հալելույա։ Աստծուն վստահելով մենք կարող ենք ուժեղանալ մեր հոգևոր կյանքում։ Աստված ավելի կուժեղացնի մեզ։ Իսկ Աստծո խոսքում Մատթեոս 11-րդ գլխում գրված է. երկինքը երկնքի արքայությունը ուժով է առնվում։ Դա համար մենք պետք է ուժեղ լինենք, որ կարողանանք երկնքի արքայությունը ժառանգենք։ Մենք պետք չէ թույլ լինենք։ Մենք պետք չի որ բեր լինենք մեր հովիվների կամ մեր ավակների համար։ Որ նրանք sense կոպիտ հնչող բառ կան, մի կերպ քաշ տան մեզ, որպեսզի կարողանանք ժառանգենք երկինքը, այլ ուժեղանանք եւ ուրիշներին կարողանանք առաջնորդել դեպի երկինք։ Հալելույա, ուղղակի ուժեղացի Աստծո մեջ։ Հալելույա։ Սիրելիս, ամեն իրավիճակում վստահիր Աստծուն։ Աստված կփոխի այդ իրավիճակը իր կամքի համաձայն եւ իր որոշած ճիշտ ժամանակին։ Ինչպես նշեցի Թեսաղոնիկեցիների գրքում Պողոսը որ ասում է, անդադար աղոթ քար այդ իրավիճակի համար, անդադար աղոթիր, մինչև դու քո ֆիզիկական աչքերով կտեսնես այդ իրավիճակը փոխված, մինչև դու կտեսնես գերբնական հրաշքը քո կյանքի մեջ։ Ես հաստատ եւ համոզված կարող եմ ասեմ, եթե Աստված խոսացել այդ իրավիճակի համար, դու աղոթիր ամեն օր դրա համար եւ դու կտեսնես դա։ Ամեն։ Եբրայեցիս 11:1 կատարվի քո կյանքում, անտեսանելին կդառնա տեսանելի։ Հալելույա, ուղղակի վստահիր Աստծուն։ Ամեն, անդադար աղոթիր։ Ամեն օր անդադար աղոթիր դրա համար եւ ամբողջ վստահություն թող Աստված լինի։ Հալելույա, շնորհակալություն քեզ Տեր։ Հալելույա, սիրելիներս։ Նորից ես ցանկանում եմ կարդալ 14 Առակաց 14:26-ը եւ մենք աղոթելու ենք միասին։ Տիրոջ վախումը զորեղ վստահություն կա եւ նրան որքանց համար ապավեն պետք է լինի։ Հալելույա։ Մեր համար ապավեն կա, սիրելիս։ Ուղղակի մենք եկեք վստահենք Աստծուն։ Եկեք միաբանվենք եւ աղոթենք։ Հալելույա, շնորհակալություն քեզ Հայր։ Հալելույա, նորից գալիս ենք քո առջև Հայր ջան, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Խնդրում ենք քեզ ավելի շատ զորացնես մեզ եւ մեր հոգիները, որպեսզի կարողանանք ավելի շատ վստահենք քեզ։ Ամեն իրավիճակում կարողանանք վստահենք քեզ։ Կապ չունենալով թե ինչ իրավիճակ է, կապ չունենալով թե աշխարհը ինչա թելադրում, կապ չունենալով թե բժշկությունը ինչա խոսում Տեր իմ Աստված։ Մենք մեր ձեռքերը բարձրացնենք ու ասենք գոհանում ենք քեզանից եւ վստահում ենք Հայր ջան քեզ։ Շնորհակալություն ենք ասում քեզ։ Պապ ջան վստահում ենք քեզ այս իրավիճակում քո ձեռքերի մեջ ենք հանձնում Տեր իմ Աստված հիմա ամեն մեկ իր փափագը իր սրտի մեջ խոսում այդ իրավիճակի համար աղոթում եմ ես Տեր ջան Հիսուս Քրիստոսի զորավոր անունով որ փոխես այդ իրավիճակը Հիսուսի զորավոր անունով երկնքից թող գա այդ զորությունը եւ փոխի այդ իրավիճակը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով հալելույա Տեր իմ Աստված թող քո կամքը գերակը շռի Տեր իմ Աստված այս մարդկանց կյանքերում ովքեր միաբան հիմա աղոթում են իմ հետ Տեր իմ Աստված հալելույա շնորհակալություն փառք եւ փառաբանություն քեզ Տեր հալելույա ամբողջ փառքը պատիվը եւ ամեն ինչը միայն ու միայն քեզ է պատկանում Հիսուս ջան հալելույա ամեն Աստված շատ օրհնի քեզ սիրելիս ուղղակի նորից եւ նորից ուզեմ կրկնվել խնդրում եւ կոչ եմ անում քեզ ամբողջապես ամեն իրավիճակում կապ չունի ինչա կատարվում ամեն ինչի մեջ ամեն բանն է վստահիր Աստծուն քո ամբողջությամբ ապավինիր Աստծուն մեր համար ինչպես Առակաց գիրքն է ասում մեծ ապավինություն կա իմ ու քո համար մեծ ապավինություն կա ուղղակի վստահիր Աստծուն հալելույա եղիր օրհնված սիրելիս հալելույա եղեք օրհնված կհանդիպենք հաջորդ կիրակի հաջորդ մեր կիրակի ծառայությանը հալելույա փառք Աստծուն Amen.